Նոր կորոնավիրուսային վարակը օդակաթիլային վարակ է, այն փոխանցվում է հազալու կամ փռշտալու արդյունքում։ Վարակը հայտնվում է մարդու շնչուղիներում կամ շրջակա իրերի մակերևույթին։ Մարդը կարող է լինել վարակված, բայց չունենալ ախտանիշներ։ Համաճարակի դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցն է սոցիալական հեռավորությունը եւ ինքնամեկուսացումը։ Մնա տանը, ընդհատիր փոխանցման շղթան։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Սիրելի բարեկամներ, COVID հոսպիտալներ են բացվում Հայաստանում, դուք գիտեք, դա նրա համար է արվում, որ նրանք, ովքեր որ վարակվել են կորոնավիրուսային այս վարակով, նրանք ում մոտ դա արտահայտվում է ավելի ծանր եւ պետք է ստացիոնար բուժում, նրանք ունենան շատ վստահելի տեղեր բուժվելու եւ դա ոչ թե Երևանում, այլ նաեւ մարզերում։ Այսօր ձեզ ուզում ենք ներկայացնենք Շիրակի մարզում բացված այդպիսի կենտրոն, որ դուք համոզված լինեք, որ ամեն ինչ ճիշտ լավ արվում է, դա իհարկե չի նշանակում, որ կարող եք դուք չհետևել այն կանոններին, որի օգնությամբ չեք վարակվի։ Դիտենք տեսանյութը։ Շիրակի մարզում կորոնավիրուսային վարակով հիվանդների ընդունման միակ մասնագիտացված կենտրոնը Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցն է։ Այստեղ բուժում են ստանում միջին ծանրության ու թեթև հիվանդները։ Իսկ առավել բարդ դեպքերն ուղեգրվում են Երևան։ Բաժանմունքը ունի 40 մահճակալ, բայց պայմանավորված կորոնավիրուսային այս համաճարակի հետ մենք նախկին հակատուբերկուլոզային բաժանմունքը եւս մահճակալներով ապահովել ենք եւ հիմա մոտ 100 մահճակալով ապահովված է եւ մենք կարող ենք սպասարկել մինչեւ 100 կորոնավիրուսային վարակով հիվանդի։ Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցը չուներ կենտրոնացված թթվածնային համակարգ, ինչը շատ կարևորվում էր հատկապես այս համավարակի ընթացքում, որովհետեւ մենք ունենում էինք բարդացած թոքաբորբով հիվանդներ եւ շնչական անբավարարությունով հիվանդներ, իսկ նրանց անհրաժեշտ էր թթվածնային բուժում։ Եվ երախտագիտություն առողջապահության նախարարության պետք է հայտնեմ, որ նրանց մեծ աջակցության շնորհիվ մենք կարողացանք շատ արագ, ընդամենը 1 օրվա ընթացքում մոնտաժել կենտրոնացված թթվածնային համակարգ, որ այսօր ծառայում է մեր հիվանդներին։ Ախտանշաններ ունեցող պացիենտները դիմում են իրենց տեղամասային պոլիկլինիկաներ, որտեղ նմուշարվում են եւ արդեն հաստատված պատասխանով նախապես պայմանավորվածություն ձեռք բերելով մեր հետ տեղափոխվում են Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոց։ Հիվանդը դուրս է գրվում միայն կրկնակի բացասական թեստավորումով, այսինքն թեստավորումը կատարվում է 24 ժամ ընդմիջումով եւ երբ որ կունենան կրկնակի բացասական պատասխան, այդ դեպքում նոր դուրս է գրվում հիվանդանոցից առողջացած։ Բուժանձնակազմը COVID-19-ի համավարակը ընդունել է որպես հերթական մարտահրավեր ու հանգստի սեփական հոգսերի մասին մոռացած պայքարում է ամեն մի վարակագրի լիարժեք ապաքինման համար։ Այստեղ հիմնականում հոսպիտալացվում են միջին ծանրության թեթև հիվանդները, սակայն ունենք նաև ծանր հիվանդներ, ճանք ու եռանդ չի խնայվում յուրաքանչյուր հիվանդին ոտքի կանգնեցնելու, նրանց առողջացումով տուն ճանապարհելու համար։ Ու յուրաքանչյուր հիվանդի կողմնակությունը տեսնելը մեզ նոր մոտիվացիա է տալիս ավելի մեծ ուժով աշխատելու գիշեր-ցերեկ։ Այստեղ կորոնավիրուսից բուժված ամենատարեց մարդը 86 տարեկան է, իսկ ամենաերիտասարդը 5։ Իդեպ Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում տեղի կոլորիտի համաձայն ամեն մի բուժարուի պատմությունը յուրահատուկ է։ Ես աշխատում եմ Մարալիկի ծնտատում։ Վեցին գնացի, զգացի մեկիչ շոր մրսածություն զգայի դող գարվրես, դողում էի։ Գրիպ եմ, գրիպ չի ասնում, հազեմ, հազս չի ասնում, ջերմությունն է հավոր 8-7 ելավ, 8.5 ելավ, ինձ վատ վիճակով, ծանր վիճակով դժտակօգնությունը տեղափոխեց Գյումրի ինֆեկցիոնում, բայց դե հիմա փառք կարծու, առողջ եմ, լավ եմ, ուրախ եմ, շնորհակալություն եմ հայտնում, որ ինձ առողջացած տուն պետք է ուղարկեն, ես էշտամ հասնեմ իմ տոնը, այսօր 23 օր է, ես գտնվում եմ ինֆեկցիոնում, քիչ լարված եմ կներեք։ Ես վախով եմ մտա ամբողջ ընտանիքս թորներով ստեղ 9 հոգի ամբողջ ընտանիքով։ Այսօր 4-ը արդեն դուրս է գրվել։ Հուսով եմ որ վաղը ես է դուրս կգամ։ Խորհուրդ կտայի խոճապի չմատնվեն, եթե հայտնաբերվել է իրանց մոտ կորոնավիրուսը, մեր առողջապահությունը, ինչի՞ չէ, նախարարությունը, մեր ղեկավարները ամեն ինչ անում են։ Հստակեցնում ենք բոլորին, որ Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցը պատրաստ է կանգնել մեր ազգաբնակչության կողքին եւ հաղթահարելու այս համավարակը։ Առողջացած ամեն մի բուժարու տուն գնալուց առաջ նշում է, թե կարոտելու է Գյումրու ինֆեկցիոնի բուժանձնակազմին, իսկ վարակի դեմ պայքարից քաղած դասերն օգնելու են վերարժևորել առողջությունն ու կյանքը։
Սիրելի բարեկամներ, մի կարևոր հարց կա, մենք խոսում ենք այս հիվանդության մասին, կորոնավիրուսային հիվանդության մասին, խոսում ենք թոքերի մասին, որ մարդիկ, որոնք ծանր են տանում, որպես օրենք ախտահարվում են թոքերը եւ անգամ լինում է այնքան ծանր, որ ունենք մահացու դեպքեր եւ դա ամբողջ աշխարհում է, բայց մի հետաքրքիր հարց, որը նույնպես գոյություն ունի, մարդիկ ապրում են եւ այս ընթացքում կան զույգեր, ամուսիններ, կանայք, որոնք հղիանում են, դա մեծ ուրախություն է իհարկե, բայց այդ ընթացքում կարող է այնպես լինել, որ հղիկինը օրինակ վարակվի, հետո բուժվի, երբեմն նա կարող է չունենալ ոչ մի ախտանիշ, բայց ունենա հղիության ժամանակ ինչ որ մի պահ, որ իր օրգանիզմում գոյություն ունի նաև այդ վիրուսը եւ շատ հետաքրքիր է իմանալ թե արդյոք կորոնավիրուսը ազդում է պտղի վրա ինչ որ ձևով, ինչ երեխա է ծնվելու եւ այդ հարցը ես որոշեցի պարզել, դուք գիտեք, որ մենք ունենք բանախոս, որը շատ է լինում հյուր, Առողջապահության նախարարության Առողջապահության ազգային ինստիտուտի մանկաբարձության գինեկոլոգիայի եւ ռեպրոդուկտոլոգիայի ամբիոնի վարիչ, մարդու պտղամերություն կենտրոնի, այսինքն Fertility Center տնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր Էդուարդ Համբարձումյանը։ Բժիշկ Համբարձումյան, շնորհակալություն, որ միացաք, տեխնիկան օգնում է, որ մենք տարբեր տեղեր գտնվելով միևնույն շփվենք այնպես, ոնց որ դուք կլինեիք, եթե գայիք մեր տաղավարը։ Եվ ես ինչից եմ ուզում սկսեմ, բժիշկ Համբարձումյան, որ կորոնավիրուսը պատկանում է ռեսպիրատոր տեսակի վիրուսներին, օրինակ սեզոնային գրիպի եւ ուրիշ տեսակի, եւ կար միշտ այդպիսի խոսակցություն, որ ցանկալի չի, որ հղին իր հղիության ժամանակ նման տեսակի հիվանդություն տանի, որովհետեւ դա կարող է ազդել պտուղի վրա։ Կուզենամ մի հատ անդրադարձ անենք մենք այդ հարցով, ասեք իրականում իրոք դա տենց վտանգավոր է եղել, ինչու՞մ է վտանգը, հետո արդեն գանք մի հատ այս կորոնավիրուսին։ Այո, դոկտոր Դավիթ, շատ ճիշտ եք հարցը դնում, որ պետք է մի քիչ ավելի ուրեմն հեռվից գալ, որպեսզի լավ հասկանալ, թե ինչ էր կատարվում ընդհանրապես բնության մեջ, ինչ էր կատարվում մեր վերջի այս տասնամյակներին եւ ինչ ունենք այսօր։ Գրիպը, վիրուսը ընդհանրապես միշտ եղել է մեր կողքին, միշտ այս խնդիրը եղել է հղիություն եւ վիրուս, հղիություն եւ գրիպ էինք մենք սա առաջ շատ բարձրով ասեմ, ես նույնիսկ հիշում եմ 70 թվականներին մեզ մոտ դիսերտացիաներ էին պաշտպանում ամբիոնում, մանկաբարձության եւ գինեկոլոգիայի ամբիոնում դիսերտացիաներ էին պաշտպանվում վիրուսի, գրիպի ազդեցությունը հղիության եւ ծննդաբերության նորածինների վրա։ Եվ նույնիսկ այն ժամանակվա մեր պատկերացումներով հասարակ պարզ վիրուսի ժամանակ մենք ունենում ենք հղիությունների բարդություն։ Հա, մեծ ծանր բաներ չէին իհարկե, բայց մոտ համարյա 30%-ի մոտ այս կամ այն կնոջ մոտ կամ երեխայի մոտ խնդիրներ էին լինում։ Ուրեմն մենք միշտ ունեցել ենք այս խնդիրը, հղիներ կան, որոնք եթե կվկայեն հիմա ովքեր մեզ նայում են, 2, նույնիսկ 3 անգամ հղիության ընթացքում հասցնում են այդ վիրուսով, որևէ գրիպի վիրուսով հասցնում են հիվանդանալ եւ որպես օրենք մեծ խնդիրներ չի լինում։ Հիմա ինչ ենք մենք տեսնում վերջի տարիներին, վերջի տասնամյակում օրինակ համար, մեզ մոտ եղան այնպիսի էպիդեմիաներ եւ պանդեմիաներ, ինչպես էբոլա վիրուսներ, ինչպես զիկա վիրուսներ, գիտեք, որ սրանք բավականին լուրջ վիրուսներ էին, մինչեւ այս կորոնավիրուսը ուրեմն Երևան գալը։ Այստեղ մենք ունենք ինչպես լավ նորություն, այնպես էլ վատ նորություն։ Լավ նորությունը, որ մենք անցանք բարեհաջող այս ծանր վիրուսները համեմատաբար, ուրեմն էբոլա եւ զիկա վիրուսը շատ ավելի, մի քանի անգամ ավելի վտանգավոր վիրուսներ են եւ մարդու առողջության եւ կնոջ եւ հատկապես պտղի առողջության համար։ Ես խոսում եմ հղի կնոջ մասին։ Ուրեմն հղիությունները, որոնք որ լինում են էբոլայի ժամանակ, կանայք եթե հղի են եւ վարակում են էբոլայի, գրեթե 50% ունենում են այսպես թե այնպեսի ծանր խնդիրներ պտղի հետ կապված, որոնք կյանքի հետ անհամատեղելի են։ Ուրեմն մենք ունենում ենք վիժումներ, մենք ունենում ենք խնդիրներ հենց սաղմիկի կամ պտղի հետ կապված, կամ նորածինի հետ կապված, եթե կենդանի են։ Այս տեսակի չէ կորոնավիրուսը, բարեբախտաբար այս տեսակի չէ, բայց ուզում եմ ասել, որ մարդկությունը շատ հենց այս վերջերս մի քանի տարի առաջ հաղթահարեց շատ ավելի վտանգավոր հղիության համար եւ նորածինի եւ սաղմիկի համար վիրուսներ։ Ինչով է տարբերվում կորոնավիրուսը։
Սա լավ նորություն է, որ կորոնավիրուսը կարծես թե մենք դրա մասին հիմա առանձին խոսանք, կարծես թե նման բարդություններ չի բերում։ Բայց վատը նա է, որ կորոնավիրուսն էլ ի բացառություն էբոլայի եւ զիկայի շատ ավելի արագ է վարակը տարածվում։ Լավ նորությունը այն է, որ ուրեմն կորոնավիրուսը նման խնդիրների չի բերում կարծես թե սաղմիկների եւ պտուղների մոտ, բայց վարակելիությունը շատ անհամեմատ ավելի բարձր է։ Ուրեմն մենք շատ մեծ ավելի շանսեր ունենք, որ հղի կանայք կարող են վարակվել այս հիվանդությամբ կորոնավիրուսով։ Մի հանգամանք էլ կա, իհարկե մենք հիմա խոսում ենք այն դեպքերի մասին, ես էլ մի լավ նորություն ունեմ, որ Զիկան եւ Էբոլան Հայաստան չեկան, այդպիսի նորություն գոյություն ունի եւ մենք չբախվեցինք այդ խնդրի հետ։ Մյուս կողմից մենք հիմա խոսում ենք այն դեպքերի մասին, որ այդ վիրուսը հաղթահարվում է ինքնաբուժման ձևով։ Եթե ընդունենք, որ օրինակ կորոնավիրուսով այդ COVID հիվանդությունով թոքաբորբով վարակված օրինակ հղիկինը նաև ստանա դեղեր, այդ ժամանակ միգուցե արդեն մի քիչ մենք այդքան էլ լավատես չլինենք, բայց ես կարծում եմ, որ դուք դեռ պատասխանը չեք ունենա, թե նման տեսակի ընթացքի հղիության ժամանակ ինչ ազդեցություն կլինի։ Ամեն դեպքում բժիշկ Համբարձումյան, ես ուզում եմ ձեզ հարցնեմ, ինչ որ հսկողություն սահմանել ենթադրենք իմանալով, որ կինը երկրորդ, երրորդ ամսական հղիության, չորրորդ ամսական այդ վիրուսը տարավ, կարելի է սահմանել ինչ որ հսկողություն, որ տեսնել էլի ինչպես է գնում այդ պտղի զարգացումը։ Եթե կորոնավիրուսը հաստատվել է, դա պարտադիր պետք է ուրեմն հսկողություն տանել, ոչ թե կարելի է, դա պարտադիր պետք է տանել հսկողություն, պարտադիր պետք է բոլոր այն հակաէպիդեմիոլոգիական միջոցառումները, որոնք արդեն բնականաբար կատարվում են ծննդատներում եւ մնացած ուրիշ հիվանդանոցներում, բոլոր հսկողություն, ամեն տեսակի հսկողությունները լինեն, պարտադիր չի, որ ինչ-որ սպეციფიկ բուժում նշանակվի, եթե իհարկե չմիանա թոքաբորբը, որը առաջի բարդություններից է, եւ այս դեպքում իհարկե արդեն հատուկ բուժական մեթոդների պետք է դիմել։ Խնդիրը ինչու՞մն է ավելի շատ պետք է մտածել։ Մենք ունենք այսօր տվյալներ, որոնք որ մեզ սպეციფიկ ձևով կանհանգստացնեին հղի կանանց մոտ այս վիրուսի ներկայությունը թե ոչ։ Բոլոր հիմա աշխարհի մոտ մի քանի 100 արդեն հղի կանանց ստատիստիկա կա, լուրջ գիտական դեռ հետազոտություններ չկան, բայց այդ բոլոր տվյալների եւ ոչ մի խնդիր լուրջ չի եղել, եւ ոչ կանանց մոտ, եւ ոչ նորացիների մոտ։ Դա մեծամասնությամբ վերաբերվում է այն կանայք, որոնց արդեն 5 ամսեկանից բարձր հեղություն է եղել, որտեղ նոր է համեմատաբար այս վիրուսը։ Եվ ծննդաբերել են այս կանայք։ Եվ կարծես թե խնդիրներ չկան։ Չհաշված մեկ դեպքի, որը Իրանում էր արձանագրված, բայց դա մի քիչ կասկածելի եւ այլ հարցերի շուրջ կարելի է խոսել, այդ դա երևի կարիք չկա, բայց ընդհանուր առմամբ բոլոր հետազոտությունները լուրջ որ կատարվել են, ցույց են տվել առաջինը, որ կարծես թե վիրուսը չի անցնում երեխային արյան միջոցով։ Կարծես թե պտղաջրերի մեջ, հղի կանանց մասին եմ խոսում, պտղաջրերի մեջ այս վիրուսը չկա, հետազոտություններ են արել, չեն գտել։ Կարծես թե կրծքագեղձերի մեջ, կաթի մեջ էլ չի հայտնաբերվում այս վիրուսը։ Սրանք այն հարցերի պատասխանն է, որոնք մեզ շատ են հուզում, որովհետև դա նշանակում է, որ այս վիրուսը չի ուրեմն անցնում պտղին հղիության ժամանակ։ Դա շատ կարևոր հավակնոտ է, որը որ մեզ հուշում է, որ այս կանայք ծննդաբերությունից հետո կարող են հանգիստ կերակրել իրենց երեխաներին։ Իհարկե այդ ռեսպիրատոր հիվանդության բոլոր մասկայի հետ կապված եւ մնացած ուրեմն հակաէպիդեմիոլոգիական խնդիրները հաշվի առնելով։ Ուրեմն կարծես թե բոլոր տվյալները այսօրվա օրով մեզ հուշում են, որ համենայն դեպս 5 ամսվականից բարձր հղիությունների ժամանակ, եթե վարակվում են կանանց, ոչ մի խնդիրներ չենք ունենում լուրջ։ Դա նորից եմ ասում, սա փոքրիկ տվյալներ են, գիտականորեն ապացուցված, դեռ առայժմ գիտական այս տվյալները հավաքվում են եւ համազգային առողջապահության կազմակերպությունը եւ տարբեր գիտական ուրեմն ժուրնալներ գրեթե ամենօրյա ռեժիմով ուրեմն տվյալներ են հավաքում, թե ինչ է կատարում, ինչ չի կատարում։ Միջալոց Հայաստանում էլ կա արդեն ստատիստիկա։ Մենք գրեթե 20 հղի ունենք, որոնց մի մասը ծննդաբերել են, բարեհաջող միանգամայն, ինչպես մայրիկի համար, այնպես էլ նորացնի համար, եւ ունենք հղիներ, որոնք որ վաղ ժամկետում հղիացել են։
վաղ ժամկետի հղությունը, սա իսկապես դեռ չհետազոտված, սա ոչ մի տագնապի նորից եմ ասում խնդիր չկա, որովհետև կարծես թե ինչպես ուշեցի, ինչպես ասացի, այս վիրուսը չի ներթափանցում սաղմիկին, եւ ինչքան որ դեռ այսօր տվյալներ կան, կարծես թե եւ ոչ մի բացասական ազդեցություն սաղմիկի վրա առաջի երամսյակում վաղ ժամկետում հղի կանանց մոտ։ Շատ շնորհակալություն Բժիշկ Համբարձումյան, մեր ժամանակը սպառվեց, ինձ թվում է, որ բավականին դուք այդպես ասած համոզիչ ասեցիք, որ նոր խոճապներ մենք մարդկանց մոտ չավելացնենք, դե ընթացքում կշփվենք, դուք էլ գտնվում եք այն դիրքերում, որ առաջինը կիմանաք, թե ինչպես է այդ ամեն ինչը գնում, զարգացումները, եթե պետք լինի, կասեք, մենք էլ կզգուշացնենք մեր բնակչությանը։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալություն, զգուշողականություն, համբերություն եւ առողջություն բոլորիս։ Սիրելի բարեկամներ, դե ես իմ կողմից ինչ կավելացնեմ, հղիները եւ այդ հղի շրջապատող տնեցիները իհարկե պետք է ամեն ինչ անեն, որ հղին չվարակվի, դա կապ չունի, թե դա կորոնավիրուս է, թե ինչ-որ մի ուրիշ վտանգ է, եւ մենք շատ լավ գիտենք, թե ինչ է պետք անել։ Այդ անելու բաները այդքան էլ շատ չեն, բայց բավականին վստահելի են։ Պետք է կրի մարդը դիմակ, եթե ինքը շփվում է այն հեռավորության վրա, որը սոցիալական անվանել չի կարելի, մի մետրից մոտիկ, իսկ տանը ապրողները իհարկե իրար հետ այդպես էլ են շփվում, դրանից բացի բավականին հաճախ մշակեն ձեռքերը կամ լվան եւ այն մակերեսները, որոնց հետ առնչվում են, սեղան է, դռան բռնիչն է, ինչ որ այդպեսի կա, նույնպես բավականին հաճախ մշակեն հակասեպտիկ տարբեր միջոցներով եւ անձեռոցիկներով։ Սիրելի բարեկամներ, սրանով ավարտենք մեր հաղորդումը, շնորհակալություն, մի հիվանդացեք։ Կորոնավիրուսի կանխարգելման 10 քայլ։ Խուսափեք հասարակական վայրեր այցելելուց։ Պարբերաբար լվացվեք օճառով։ Ձեռքով մի դիպչեք դեմքին, ախտահանեք սարքավորումները։ Խուսափեք սուր շնչառական վարակի ախտանշաններով մարդկանց հետ շփումից։ Բարևեք առանց ձեռքսեղմումի։ Հազալիս կամ փռշտալիս փակեք բերանը։ Օգտվեք հիգիենայի անհատական պարագաներից։ Ինքնազգացողության աննշան փոփոխությունների դեպքում մնացեք տանն ու տեղեկացրեք ձեր տեղամասային բժշկին։ Օգտվեք պաշտոնական տեղեկատվությունից։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։